Աշխարհի կառավարումը կարմայի և չակրաների միջոցով։ Ով և ինչպես է կառավարում աշխարհը։ Ինչ է էզոտերիկան։ Մենք ունենք գիտելիքներ, որոնք բաց են, որոնք բաց աղբյուրներում են, այսպես կոչված գիտական գիտելիքներ։ Դա էկզոտերիկան է։ Եվ կան փակ գիտելիքներ, որոնք անհայտ են կամ թաքնված, դա էզոտերիկան է։ Ժամանակի օրենքի համաձայն որոշ գիտելիքներ այլևս կիրառելի չեն նոր դարաշրջանում, ուստի դրանք նետվում են մակերես, այնպես որ այստեղ մենք կարող ենք ասել, որ ոչինչ չենք հասկանա առանց մարդու բուն էությունը հասկանալը։ Ինչպես է նա կառուցված, ինչպես է նա կապված տիեզերքի հետ, իսկ այդ գիտելիքները միշտ էլ փակ են եղել, և աշխարհի ղեկավարումը կատարվել է այդ փակ գիտելիքներով։ Մենք հաճախ ենք լսում այն մասին, որ աշխարհում ինչ-որ անձինք ինչ-որ բան են ծրագրում, և այն, ինչ տեղի է ունենում, իրականացվում է մարդկանց հիմնական զանգվածի կամքը հաշվի չառնելով։ Իրոք, մենք ունենք որոշակի կառավարման ուժ մոլորակի վրա, որը աշխարհի կառավարումը վերցրել են իրենց ձեռքը և ձևավորում են մեր մտքի պատկերները և մեր ապագան։ Նա պարբերաբար փոխում է իր էլիտան, որի միջոցով նա կառավարում է։ Մենք գիտենք, որ դոլարի վրա նկարված է այսպես կոչված գոռի աչքը բուրգի վերևի մասում։ Նոր համաշխարհային կարգ։ Դա ընդամենը նկարագրություն է, թե ինչ վերնախավ է այդ ժամանակահատվածում կառավարչական։ Մասոնները, իլյումինատները և այլն, դրանք գտնվում են բուրգի ստորին մասում։ Բուրգի վերին մասում Լուցիֆերն է։ Լուցիֆեր նշանակում է ընկնող լույս։ Համաշխարհային էլիտան վերպետական, վերազգային կառավարման խումբ է։ Այսինքն կան մարդիկ, ովքեր կառավարում են երկրագնդի մակարդակի վրա։ Գլոբալ ղեկավարումը դա ղեկավարում է բոլոր երկրների և ժողովուրդների հանդեպ։ Եվ կախված այն կառուցվածքից, որին մեզ հասցրել են, ստրկատիրական կարգ, թագավորական, իսկ հիմա կապիտալիզմ ու իմպերիալիզմ, և կապված տարբեր կարգի փոփոխությամբ, տարբեր խմբեր մասնակցում են կառավարմանը։ Յուրաքանչյուր երկրում կախված կառուցվածքից, թեկուզ ֆեոդալիզմ, կապիտալիզմ, կառավարման համար պետք են ինչ-որ խմբեր, որոնք կկատարեն հրահանգները։ Այսինքն ղեկավարը միշտ պետք է կառուցի ինչ-որ ցանց, ինչպես կառուցվածքային, այնպես էլ ոչ կառուցվածքային, որպեսզի ղեկավարի։ Ղեկավարումը տեղեկատվության շրջանառություն է։ Ոչ կառուցվածքային ղեկավարման դեպքում ստեղծվում են համապատասխան տեղեկատվություն, որը հետո պետք է նյութականացվի։ Բայց դա միշտ էլ սկզբում հարմարվում է, ներկայացվում է նուրբ աշխարհում։ Առանց էզոտերիկայի իմացության, այսինքն մարդու կառուցվածքի և նրա հնարավորությունների մասին գիտելիքների, դուք միշտ կկառավարվեք ուրիշների կողմից և միշտ կպարտվեք սառը և տաք պատերազմում։ Համաշխարհային էլիտան սկզբում պետք է կառուցի իր պատկերները ինչ-որ ձևով, թվերով կամ իր գործողության պատկերով, իսկ հետո դա կառուցվածքային եղանակով պետք է փոխանցվի կառուցվածքով ներքև, որպեսզի նյութականացվի նյութական, ֆիզիկական առումով։ Մեր մոտ 2600 տարվա ընթացքում ձկների դարաշրջան էր։ Մենք ունեցել ենք բիբլիական նախագիծ։ Այժմ մոտ 2000-2012 թվականից սկսվեց ջրհոսի դարաշրջանը, որը պետք է ամրապնդվի։ Մինչև 2066 թվականը մենք պետք է կառուցենք բոլորովին նոր աշխարհ ջրհոսի դարաշրջանի հետ կապված նոր կանոններով։ Ջրհոսի դարաշրջանը տեղեկատվության օվկիանոս է, որը կրկին ուզում է կառավարել համաշխարհային էլիտան։ Եվ այդ պատճառով այստեղ անցումային շրջան է։ Մենք ապրում ենք մի յուրահատուկ ժամանակ, երբ ամեն ինչ տեսանելի է։ Այսինքն տեսանելի է իրենց իրական կապերը,
ինչպես են նրանք ծրագրում, ինչպես են նրանք իջեցնում պլանավորված պատկերները ներքև, որ կառավարչական վերնախավն է կատարում հրամանները, և ինչպես են նրանք իրականացնում գործնականում։ Այստեղ կան մի քանի կառավարման լծակներ։ Եթե մենք ասում ենք Հոլիվուդ, բնական է, որ դա գլոբալ կառավարման գործիք է։ Յուրաքանչյուր երկիր ունի իր սեփական Հոլիվուդը։ Մարդը, ինչպես մենք պարզել ենք նախկին հոլովակներում, որոշակի կենսաբանական էակ է, որը ինչով լցնես, այն էլ կլինի։ Ցանկացած կրոնական ուսմունքում, ցանկացած կոնցեպտուալ ուսմունքում միշտ էլ կա ճշմարտության մի մաս և կա ստի մի մաս, որը իրականությանը չի համապատասխանում։ Քանի որ, եթե մենք ունենայինք 100%-անոց ուսմունք, մենք բոլորս արդեն կունենայինք բարձր հոգևոր աճ և ներդաշնակության բարձր աստիճան և կառուցած կլինեինք բոլորովին այլ աշխարհ։ Մենք այն ենք, ինչ ուտում ենք և մտածում ենք։ Հետևաբար, կառավարելով մեր սնունդը, այսինքն այն, ինչ մենք ուտում ենք, և կառավարելով մեր մտապատկերները, այն տեղեկատվությունը, որը մարդկանց տալիս են, կարելի է մարդկանց մոտ ձևավորել թշնամուն անհրաժեշտ աշխարհայացք։ Երբ չկար ինտերնետ, 2600 տարի մարդկանց վրա ազդում էին գրքերի միջոցով, այսինքն դա համաշխարհային կրոներն էին, որոնք ձևավորում էին յուրաքանչյուր մարդու գիտակցությունը։ Այժմ գալիս է բոլորովին այլ դարաշրջան։ Եվ այժմ անցումային դարաշրջան է, որտեղ ամեն ինչ երևում է, այդ թվում այն բաները, որոնք նախկինում անտեսանելի էին։ Այժմ իրոք գալիս է բոլորովին այլ տատանումներ, այսինքն տատանումները բարձրանում են։ Բոլորովին այլ կերպ է աշխատում մարդու գիտակցությունը, և այդ պահին համաշխարհային էլիտան պետք է իջեցնի մեր բարոյական որակները և դադարեցնի մեր տեխնոլոգիական առաջընթացը։ Այստեղ ես օգտագործում եմ համաշխարհային էլիտա բառակապակցությունը, բայց այսօր գոյություն ունեն Ամերիկայի էլիտան և ուրիշ ուժեր, որոնք պակաս վտանգավոր չեն մեր համար, որովհետև օգտագործում են նույն մեթոդները, որոնք ես նկարագրում եմ։ Այնպես որ մենք պետք է զգոն լինենք բոլոր խոչընդոտների հանդեպ։ Վերջերս հայտարարել են, որ արդեն պետք է վերաշարադրել Աստվածաշունչը, կատարել ճշգրտումներ կապված LGBT-ի հետ։ Կլինի համաշխարհային կրոների ոչնչացում։ Ինչու՞։ Քանի որ պետք է ծնվի մի նոր բարոյական սահմանում, ինչ-որ բարոյական հատկանիշներ, որոնք կբերեն աբսուրդի, իսկ մենք գիտենք, ամեն ինչ պետք է լինի չափի մեջ։ Չափը անցնելը անհետեթություն է, սա ծուղակ է, որը հիմա պատրաստ է բոլոր ազգերի համար։ Այս անհեթեթ աշխարհը պետք է կառուցվի կամավոր։ Այդ մակարդակին անցումը պետք է կայանա յուրաքանչյուրի կամքով։ Ոչ մի բռնություն չպետք է լինի։ Համաշխարհային էլիտան գործում է տիեզերքի օրենքներով, կարմայի օրենքներով։ Դուք կարող եք հարցնել, թե ինչու Արարչի էներգիան չի սրբում համաշխարհային էլիտային, ինչու չի պատժում համաշխարհային էլիտային։ Համաշխարհային էլիտան գործում է տիեզերքի օրենքներով։ Նա ձևավորում է մտքերն ու պատկերները, տարածելով նրանք, իսկ բռնի կերպով ձևավորում և տարածում են արդեն մարդիկ, ովքեր խախտում են տիեզերքի օրենքները ինչ-որ պարգևների համար և հետո խիստ պատժվում են։ Օրինակ խաչակռաց արշավանքները, մարդկանց կրոների պարտադրումը։ Եվ վերջերս կորոնավիրուսի հետ կապված մենք տեսանք տարբեր բռնություններ, որոնք կարելի է անվանել ֆաշիզմ։ Մեր երկրի վրա գործում են տիեզերական օրենքները։ Նրանցից մեկը ազատ կամքի իրավունքն է։ Եվ եթե մենք ինչ-որ բան մեր կամքով ընդունեցինք, դա մեր մեղքն է։ Մենք մեզ վրա բացասական կարմա վերցրեցինք։ Համաշխարհային էլիտան գործում է կարմայի օրենքներով, ինչպես նաև գիտի, որ կարմայի օրենքը աշխատում է բոլորի համար։
Համաշխարհային էլիտան գիտի, թե ինչպես է կարման աշխատում, նա գիտի, թե ինչպես է գալիս հատուցումը։ Նույն բանը կատարվեց կորոնավիրուսի հետ։ Համաշխարհային էլիտան ինչ-որ գաղափարներ է նետում, իսկ մենք վերցնում ենք կամ չենք վերցնում։ Հիմնականում, ցավոք, վերցնում ենք։ Ասվեց, որ կորոնավիրուսը արհեստական ստեղծված վիրուս է։ 3 կողմ կորոնավիրուսը անվանեցին բակտերիալական զենք։ Չինաստանը ամեն ինչում մեղադրեց Ամերիկային, Ամերիկան մեղադրեց Չինաստանին։ Պատրուշևը ելույթ ունեցավ և ասեց, որ կորոնավիրուսը արհեստական ծագում ունեցող վիրուս է։ Ուրիշ ինչ է պետք, որպեսզի հասկանալ, որ սա արհեստական ծագում ունեցող վիրուս է, այսինքն բակտերիոլոգիական պատերազմ է։ Հաջորդը հետևյալն է. հաջորդը դուք պետք է նետեք վիրուսի գաղափարը հասարակությանը, և ամեն մարդ իր կարմայի չափով կպչում է վիրուսին։ Հետագայում պետք է վախեցնել, որպեսզի ցածր գիտելիքներով մարդկանց մոտ դեպրեսիայի վիճակ լինի։ Իսկ մարդը դեպրեսիայի և վախի վիճակում ենթակա է տարբեր հիվանդությունների։ Վախը և դեպրեսիան նվազեցնում են իմունիտետը, իսկ բոլոր հիվանդությունները կարմայական ծագում ունեն։ Բոլոր հիվանդությունները ծագում են անցյալում կատարված սխալ արարքի և մեղքի պատճառով։ Հիվանդությունները մեզ մոտ գենետիկորեն գրանցված են մարմնում։ Համաշխարհային էլիտան նետեց այս վիրուսը և հետո տալիս է հրահանգներ, թե ինչպես պետք է ներկայացնել այն, բայց մնացած ամեն ինչ անում ենք մենք։ Պատկերացնենք, որ մենք պետք է կառուցենք իդեալական արդար աշխարհ, որտեղ գիտնականները չեն թաքցնում իրենց ձեռքբերումները, և մենք բավականաչափ էներգիա կունենանք մեր տեխնոլոգիաներով ամեն ինչ զարգացնելու համար։ Այսինքն, զարգացմանը զուգընթաց, մարդկությունը պետք է կառուցի ինչ-որ արդար աշխարհ, եթե պատկերացնենք, որ համաշխարհային էլիտա չկա։ Այսինքն, արդեն պետք է կառուցվեր մի արդար աշխարհ, որտեղ ամեն մեկը իր ունակությունների չափով ստեղծագործում է և ստանում է իր աշխատանքով, ամեն ինչ բաշխվում է բավականին արդար։ Ինչ է անում համաշխարհային էլիտան։ Նա անում է հետևյալ բաները. Եթե դա արդարություն է, այն պետք է ինչ-որ կերպ նորից անել բացասական նշանով։ Եվ մենք ստանում ենք Չինաստանի սոցիալական վարկանիշի ծրագիրը, որտեղ ամեն ինչ կրկին խեղաթյուրված է, իբր բարի մղումներից ելնելով։ Բարի մտադրություններով է կառուցված ճանապարհը դեպի դժոխք։ Այսինքն, մեզ ինչ-որ անհասկանալի ծրագրերով են գնահատում։ Հին բառերը կփոխարինվեն նորով։ Օրինակ, հին մեղքերը պետք է կոչվեն նոր անուններով։ Եվ դեռ պետք է ինչ-որ նոր երևույթներ հայտնվեն, որոնք պետք է անվանել այնպես, որ մարդը չհասկանա, թե ինչ էությունն է նրա ետևում։ Մեզ մոտ շատ նման անվանումներ կան, օրինակ դեմոկրատիա, տոլերանտություն, յուվենալ արդարադատություն և այլն։ Հետևաբար կհայտնվեն նոր բառեր, օրինակ բլոգեր, կարծիքների առաջնորդներ, դա նրանք են, ովքեր հետևում են տեղեկատվական հոսքերին։ Այսինքն, ինչ-որ մեկը ձևավորելու է օրակարգ, կարծիքներ, իսկ բլոգերները այն տարածելու են։ Դա մոտավորապես այդպես էլ կա։ Եթե որևէ մեկին պատկանում է այս հարթակը, ինչպես համաշխարհային էլիտային, ապա կարող է շատացնել լայքերի քանակը, փակել կամ բացել որոշ ալիքներ։ Այսօր և հետագայում կստեղծվեն արհեստական վիրտուալ բլոգերներ, վիրտուալ կերպարներ, որոնք կսովորեցնեն երեխաներին ինչպես ապրել, ինչպես հագնվել, ուր գնալ, կրակել դպրոցների վրա և այլն։ Այս ամենը այժմ արվում է դեռահասների և երեխաների հանդեպ։ Այսպիսի ժամանակակից աշխարհ է կառուցում համաշխարհային էլիտան։ Բայց մարդու խնդիրը միշտ միայն մեկն է՝ ցույց տալ իր սեփական կամքը և չտարվել վախով և դեպրեսիայով,
Սա այն է, ինչ ասում են էզոտերիկները, որոնք ասում են, որ պետք է լինել դրական լիցքերի մեջ, պետք է ասել, որ մենք վերացնում ենք այդ և այլ վատ ծրագրերը, որոնք վնասում են մեզ և մեր երեխաներին։ Ոչ մասնիկը տիեզերքում հաշվի մեջ չէ։ Դրա համար էլ պետք է միավորվել ու դիմադրել այն ամենին, ինչը բացասական հետևանքներ կունենա, քանի որ դա արվում է համակարգված։ Այսօր շատ հաճախ հանդիպում եք մարդկանց, ովքեր եթե ինչ-որ բան հասկանում են աշխարհընկալումից, ապա չեն հասկանում աշխարհայացքից, և հակառակը։ Շատ վատ է, երբ էզոտերիկը կտրված է քաղաքականությունից, իսկ քաղաքական գործիչը կտրված է էզոտերիկայից։ Եվ այդ պատճառով շատերը ոչինչ չեն հասկանում, թե ինչ գործընթացներ են ընթանում և ինչպես են գործընթացները նյութականացվում ֆիզիկական առումով, այսինքն կյանքում։ Եթե ոչ բոլորը, ապա շատ քաղաքական գործիչներ և քաղաքագետներ դիտարկում են քաղաքականությունը հետևյալ մակարդակով, թե ով ինչ ասաց, կամ ուսումնասիրում են քաղաքականությունը միայն կարճ ժամանակով։ Շատ ճանաչված քաղաքական գործիչներ ասում են, որ այսօր աշխարհում գնում է մենտալ պատերազմ։ Սա այն է, ինչ տեղի է ունենում նուրբ աշխարհում, այսինքն կա անտեսանելի պատերազմ, կամ ինչ-որ բան անտեսանելի է, կամ ինչ-որ բան ստեղծվում է նուրբ աշխարհում, ապա այն նյութականացվում է, իրականացվում է կյանքում, որոշ ժամանակ անց։ Օրինակ 2020 թվականի Արցախյան պատերազմը պարտվել ենք նուրբ աշխարհում, իսկ հետո դա իրականացվել է ֆիզիկական առումով կյանքում։ Այսօր բոլոր պատերազմները սկզբում հաղթում են մենտալ մակարդակում, այսինքն նուրբ աշխարհում, և միայն դրանից հետո այն նյութականացվում է կյանքում։ Ինչ պետք է կառուցի համաշխարհային էլիտան։ Նա ունի մի քանի խնդիր։ Առաջինը՝ ոչնչացնել ազգային առաջնորդներին։ Վերջինը կլինեն ԱՄՆ-ն, Ռուսաստանը, Չինաստանը։ Ինչու՞։ Քանի որ պետք է պահել միջուկային զենքը։ Լավ օրինակ է Ուկրաինան, երբ Զելենսկին կարգուկանոն է հաստատում, այնտեղ լիակատար քաոս է ընթանում, որը կհանգեցնի լիակատար անիշխանության, այսինքն ուղղահայաց իշխանությունը կիջեցվի, ցրելով տարածաշրջաններով։ ԱՊՀ երկրներում բոլոր օրենսդրությունները ամենուր գրել են ամերիկացիները և անգլիացիները։ Օրենսդրության մեջ դրված են տարբեր այնպիսի պահեր, որոնք կարող են օգտագործել կառավարման տարբեր ձևեր, տարբեր տարածաշրջանային միավորներ, այսինքն արդեն ինչ-որ կառույց է ստեղծվել, և երբ փլուզվի պետությունը, պարզ է, թե ով է կառավարելու այդ տարածաշրջանները, հետո այդ տարածքները պետք է տարանջատել տարբեր շուկաներից, և հա այն, ինչ մենք տեսնում ենք Եվրոպայում։ Պետք է Եվրոպային նստեցնել հեղուկ գազի վրա, որը արժե $500, և մենք տեսնում ենք, որ այնպիսի պատկերներ են ստեղծվում, որ գազի գինը բարձրանա։ Այսօր Եվրոպայում գազի գինը արդեն մոտ $3000 է։ Դրանից հետո, եթե դուք առաջարկում եք հեղուկ գազ $500, Եվրոպան կուրախանա և կասի, որ $500 գազը լավ է։ Պետք է ստեղծել ժողովուրդ, որը տատանումներով կաջակցի բոլոր գաղափարների տարածմանը։ Ինչ է ոչ կառուցվածքային ղեկավարումը։ Եթե մենք լցնում ենք յուրաքանչյուր անձի գլուխը որոշակի տատանումով, բառերը դա որոշակի տատանումներ են, և եթե դուք կամավոր ընդունում եք տեղեկատվությունը, այն հարմարվում է ձեր մարմնի մեջ, այսինքն դա ԴՆԹ-ի միջոցով, որը տատանվում է, իսկ ԴՆԹ-ն խոսկանման կառույց է, այն ջրի միջոցով վերակառուցում է ամբողջ մարմինը։ Մենք այն ենք, ինչ մենք ուտում ենք և մտածում ենք։ Եթե դուք տալիս եք հետևյալ տեղեկատվությունը, ապա այն ընտրված է տառերով այնպես, որպեսզի տատանումները որոշակի հաճախականություն ունենան։ Համաշխարհային էլիտայի խնդիրն է
տարածել այնպիսի բառեր ու մտքեր, որպեսզի նրանք ներդրվեն անձի մեջ, ինչպես իր սեփականը։ Օրինակ դեմոկրատիա բառը։ Դեմոկրատիա նշանակում է ստրկատիրոջ իշխանություն։ Այսօր բոլորը օգտագործում են այդ բառը որպես լավ բան և ձգտում են կառուցել այն իրենց սեփական երկրում։ Իսկ դա ստրկատիրություն է։ Մարդիկ չեն հետաքրքրվում, թե արդյոք այդ բառը որտեղից է եկել և ինչ է նշանակում։ Եթե նայում ենք այս բառի արմատին, ապա դեմոսը դա նշանակում է սեփականություն ունեցող մարդկանց իշխանություն։ Իսկ Ռուսաստանում հորինել են սուվերեն դեմոկրատիա բառակապակցությունը, այսինքն բացի այն մարդկանցից, ովքեր ունեն սեփականություն, նրանց վրա դեռ կա սուվերեն։ Շատ բաներ ասում են ուղիղ և բաց, բայց ոչ ոք չի լսում, ոչ ոք չի հասկանում։ Ինչու համաշխարհային էլիտային երկիր մոլորակից չեն հեռացնում։ Համաշխարհային էլիտան երբեք ոչինչ չի անում իր սեփական ձեռքերով։ Եթե մենք ընդունում ենք և անում ենք ինչ-որ բան ինքներս, ապա մենք պատասխանատվությունը վերցնում ենք մեր վրա։ Մեր սխալ արարքները գրանցվում են մեր կարմայում, այսինքն մենք դա արել ենք մեր սեփական կամքով։ Մեր մարմինը ստեղծված է Արարչի պատկերով և նմանությամբ, և մենք միշտ կապված ենք նրա հետ, եթե մենք մեր բացասական մտքերով չենք լցրել մեր մարմինը։ Երբ մարդը լիովին նեգատիվի մեջ է և դեռ անում է բացասական արարքներ, ապա նա ոչնչացնում է մարմինը։ Կարելի է ասել ուղղակի, բացասական վիճակը և բացասական գործողությունները կարճացնում են կյանքը։ Համաշխարհային էլիտան որոշ քահանաներ են, որոնք իրենց ձեռքով ոչինչ չեն անում։ Երբ մենք բարձրանում ենք ավելի բարձր մակարդակի, ապա միայն այդ ժամանակ տարբեր մարդիկ կարող են ինչ-որ բան հասկանալ։ Երբ մեզ շատ են լցնում բացասականով, մեր մարմինը չի դիմանում, այսինքն այն խախտվում է տարբեր ձևերով, օրինակ հիվանդություններով։ Կան բազմաթիվ եղանակներ, որպեսզի ազատվել այդ բացասական տեղեկատվությունից, որը նախատեսված է մեզ համար։ Մենք պետք է կարողանանք հավաքել ճշգրիտ տեղեկատվություն։ Ճշմարտությունը այսօր աշխատում է ամբողջ ուժով։ Պետք է ձեռք բերել ճիշտ գիտելիքներ և զարգանալ։ Պետք է ազատվել բնավորության բացասական գծերից ու հույզերից։ Մենք ստեղծված ենք Արարչի պատկերով, ուստի մեր մարմինը գիտի բոլոր գործողությունների ճիշտ պատասխանը։ Մեր մարմինը ինչպես ստի դետեկտոր է, այսինքն այն պահին, երբ մենք անում ենք ինչ-որ բան և մենք հավատում ենք, որ մենք ճիշտ ենք անում, իսկ իրականում սխալ է, ապա աստվածային օրենքներով, տիեզերքի օրենքներով մեր մարմինը ստրես կզգա։ Այդ ժամանակ քանդվում են ԴՆԹ-ի կապերը, գենետիկները դա հաստատում են, և դա նշանակում է, որ գրառում է կատարվում կարմայի վրա։ Կա երկու տարբերակ։ Եթե դա փոքր արարք է, ապա ներողություն խնդրելով մենք բացում ենք այլ էներգիայի հոսք, որը վերականգնում է կապը։ Եվ կան գործողություններ, որոնք անմիջապես չեն ներվում կամ ընդհանրապես չեն ներվում, այդ դեպքում գրառվում է տոհմում։ Ինչպես է գրառվում տոհմում։ Պարզապես մարմինը գալիս է արդեն ԴՆԹ-ի քանդված կապերով։ Այն մարդը, ով ապրում է ԴՆԹ-ի քանդված կապերով, նա ճառագայթում է այն տատանումները, որոնք քաշում են արտաքին տարածությունից այն իրադարձությունները, որոնք պետք է տեղի ունենան։ Եթե օրինակ պապիկը ինչ-որ մեկին սպանել է, ապա այս կյանքում էլ քեզ կարող են սպանել։ Ինչ ելք կա ստեղծված իրավիճակից։ Ինչպես կարող ենք դիմադրել համաշխարհային էլիտային։ Որտեղ է ելքը այն իրավիճակից, որի մեջ մենք հայտնվել ենք։ Ինչպես կառուցել նոր ապագայի, նոր հույսի աշխարհ։ Արդեն կառուցվել է ինչ-որ մենտալ համակարգ։ Յուրաքանչյուր ոք գտնվում է իր էգրեգորում, որը որոշակի ձևով
ձևավորում է միտքը։ Մարդիկ պետք է գիտակցեն, որ մեզ մոտ ընթանում է յուրահատուկ ժամանակահատված։ Զարթոնքը տեղի կունենա բավականաչափ արագ, քանի որ երկրի վրա որոշակի տատանումները բարձրանում են։ Մեզ մոտ ինչ-որ խորաթափանցություն կա։ Մարդիկ պետք է մտածեն իրենց կյանքի մասին և ինչ պետք է թողնեն իրենց երեխաներին։ Հիմա կոշտ ուսուցում կլինի, այսինքն մարդկանց իրականում քշելու են և արդեն քշում են թվային աշխարհ, եթե մարդիկ չգիտակցեն, թե որտեղ են գտնվում և որ իրենք ազատ կամք ունեն։ Մարդիկ պետք է լինեն դրական հույզերով լի և չպետք է վախենան, քանի որ մենք պարզել ենք, որ ամեն ինչ արվում է մեր ձեռքերով։ Համաշխարհային էլիտան դուրս չի գալիս, ոչ մեկի չի սպանում, նա ինքը ոչինչ չի անում, դա մենք ենք սպանում միմյանց, մենք ենք փողերը բանկ բերում, մենք ենք հիմար օրենքները կատարում, ամեն ինչ անում ենք մենք։ Մարդիկ չեն կարող հասկանալ, թե ով է, և պարբերաբար ուղղորդվելով թշնամու կողմից, փոխում ենք, ոչնչացնում ենք բոլորին, առանց վերլուծության։ Այդ մենք ենք ասում, որ 30 տարի ոչ մի լավ ղեկավար չենք ունեցել, իսկ դա այդպես չէ։ Ով է ճիշտ, ով է սխալ, ով է լավը, ով է վատը, մարդիկ չեն կարողանում հասկանալ, քանի որ չունեն աշխարհայացքի և աշխարհընկալման գիտելիքներ, այսինքն ցածր է տարբերակումը։ Եվ ամբողջ էլիտան ոչնչացվում է առանց վերլուծության։ Պետք է միավորվել, օգնել միմյանց, հատկապես գիտելիքներ ձեռք բերելու համար։ Մարդը պետք է բարի լինի, նա պետք է դրական լինի, նա պետք է կառուցի իր ապագան, նա պետք է կառուցի ապագան իր ընտանիքի համար, նա պետք է կառուցի ապագան իր պետության համար։ Գոնե սկսել մտքով, քանի որ ամեն ինչ և նույնիսկ մենք գալիս ենք նուրբ աշխարհից։ Մարդը պետք է ապագա կառուցի իր մոլորակի և տիեզերքի համար, եթե վերցնենք ավելի բարձր, քան համաշխարհային էլիտան։ Պետք է միշտ վերցնել ավելի բարձր և ավելի շատ, բայց ճիշտը և սեփականը։ Համաշխարհային էլիտան աշխատում է ցածր հաճախականությունների վրա և նրա բոլոր գործողությունները դանդաղեցված են։ Հետևաբար, միակ երկիրը Ռուսաստանն է, որ իր տարածքով շատ մեծ է, և գործընթացները տեղի են ունենում շատ դանդաղ, այնպես որ դա համաշխարհային էլիտայի բնական հակառակորդն է իր տարածքի մեծությունով։ Այդ մեծ տարածությունը Ռուսաստանին պատահական չի բաժին հասել։ Ոչինչ հենց այնպես չի լինում, ուրեմն այդ ժողովուրդը մտածել է որոշակիորեն, դրա համար էլ նրան բաժին է հասել այդ տարածքը։ Ռուսաստանը երկրի վրա միակ պահող գործոնն է, որը կարող է պահել համաշխարհային էլիտային բնական պատճառներից ելնելով։ Դրա համար էլ Ռուսաստանի մասնատումը դա համաշխարհային էլիտայի առաջին փուլն է։ Կարող ենք դիմադրել, կա հույս։ Մենք դեռ ունենք ժամանակ։ Ինչումն է էությունը։ Համաշխարհային էլիտային այժմ Ռուսաստանում Պուտինը այս պահին դեռ անհրաժեշտ է, որպես մարդկության չոչնչացման գործոն։ Ինչու՞։ Մենք արդեն պարզել ենք, որ կա տիեզերական հավասարակշռության օրենք։ Եվրամիությունը, Ամերիկան, Անգլիան և ուրիշ պետություններ մակաբուծական են, որոնք ապրում են պատերազմներ հրահրելով, թալանելով գաղութները և համարվում են չար ուժեր։ Նրանց պետք է լուսավոր հավասարակշռություն։ Պայմանավորված նրանով, որ Եվրամիության կառման վատն է, որովհետև նա ապրել է մակաբուծությամբ, այն պետք է վատացվի, ուստի կարելի է բնակեցնել ուրիշ ժողովրդով և Եվրամիությունում կազմակերպել խալիֆայություն։ Գուցե նա կամ ջրի տակ կանցնի, կամ կսառչի։ Ուստի համաշխարհային էլիտային անհրաժեշտ է, որ Ռուսաստանը լինի, բայց լինի միշտ թույլ վիճակում։ Հետևաբար, այն պետք է պահել և նվազեցնել նրա տարածքը, բայց չսպանել լրիվ։ Այնպես որ
հավասարակշռությունը պետք է լինի, բայց որոշակի ժամանակ։ Նրան Ռուսաստանը պետք է որոշակի ժամանակ, առնվազն 50 տարի, մինչև նա սովորի անել իմպլանտներ, այսինքն փոխարինել մարմինը։ Այժմ մարդու մարմինը այս մոլորակի վրա դա միակ պատճառն է, որպեսզի մոլորակը չքանդվի։ Այսինքն մարմինը կապված է Աստծո հետ, այն առավել աստվածային կառույց է, և այն չի կարող ամբողջությամբ սպանվել։ Դրա համար էլ երբ մենք վատ գործողություններ ենք անում, և որպեսզի մարմինը չմահանա, ապա նա հիվանդանում է։ Ուստի ամենատարածված հիվանդությունները քաղցկեղն է, այժմ դեպրեսիան կլինի, կորոնավիրուսը, և որպեսզի խլացվի բացասական ազդեցությունը, օգտագործում են ալկոհոլ և թմրանյութ։ Ռուսաստանը պետք է լինի մինչև այն պահը, երբ հնարավոր լինի ամբողջությամբ փոխարինել ամբողջ մարմինը բիոիմպլանտներով, ստանալ բիոռոբոտներ և տեղափոխել ուղեղը արհեստական կրիչի մեջ, որը չունի զգացմունքներ։ Նա ապրում է սողունի ուղեղով։ Սողունի մոտ միայն մաքուր տեղեկատվություն է, նա չունի այսպես կոչված հոգի, այսինքն նա ապրում է միայն սողունի մակարդակի վրա։ Դա մակաբուծական կյանք է։ Նա պարզապես գիտելիքներ ունի, ուստի պահպանում են գրադարանները։ Այն կարելի է ձայնագրել, ապա արդեն կլինի քաղաքակրթություն։ Այսինքն, եթե մենք հիմա չհաղթենք, ապա հաջորդ քաղաքակրթությունը կլինեն ինչ-որ ռոբոտներ, որոնք կառավարվում են մարդկանց մի մասի կողմից, որոնց գիտելիքներ չեն տրվի։ Եթե երեխային չսովորեցնեք գրել, կարդալ, քայլել երկու ոտքերի վրա, նա պարզապես կենդանի կլինի։ Մենք ունենք մի փոքր ժամանակահատված, որպեսզի մենք հաղթենք, մինչև որ նրանք կկառուցեն այս թվային աշխարհը։ Մեզ մոտ յուրահատուկ ժամանակահատված է, բանը այն է, որ ոչ մի հանգիստ կյանք չի լինի։ Ինչ պետք է անենք։ Դա պետք է լինի հոգևոր աճ։ Դա պետք է լինի ընդհանուր միավորում, միմյանց հասկանալով։ Դա պետք է լինի ընդհանուր միավորում, հասկանալով, թե ինչ է տեղի ունենում։ Այսօր մասամբ են հասկանում։ Արդեն վաղուց մենտալ պատերազմ է ընթանում։ Այժմ Ռուսաստանի և Եվրոպայի դեմ գազային պատերազմի փուլ է ընթանում։ Աշխարհը զարմանալիորեն գեղեցիկ է։ Այն, որ մենք ապրում ենք, և մեր համար գիտելիքները բացվել են, մեծ երջանկություն է։ 1000 տարի մարդիկ ապրում էին խավարի մեջ։ Իրական գիտելիք ստանալը մեծ երջանկություն է, երբ մարդը հասկանում է, որ ճշմարտությունը վերականգնում է մարմինը։ Կառուցվածքը դառնում է լուսավոր, մարդը դառնում է աստվածային արարած, երբ ճշմարտությունը անցնում է մարմնի միջով։ Դրա համար էլ ճշմարտություն խոսելը հեշտ է։ Ինչու են փակում այն լրատվամիջոցները, որոնք ճշմարտություն են ասում։ Քանի որ երբ մարմինը լսում է ավելի բարձր կարգի ճշմարիտ տատանումներ, մարդը անմիջապես վերափոխվում է։ Այդ պատճառով պետք է կիսվել գիտելիքներով, կիսվել տեղեկատվությամբ, միավորվել, լինել դրական, այսինքն կառուցել ապագան։ Բայց դա պետք է անել համատեղ, դա պետք է անել ամբողջ երկրով, միավորվել երկրների հետ, որոնք բերում են ճշմարտություն և գիտելիքներ։ Հիշեցնում եմ, որ համաշխարհային էլիտան ոչինչ չի անում իր ձեռքերով, ֆիզիկապես ոչինչ չի անում, քանի որ գիտի, թե ինչ է կարման։ Այս մոլորակը մի ակնթարթում իրենց կմաքրի երկրի վրայից, այնպես որ նա կարող է միայն հեռարձակել իր տեղեկատվությունը։ Պետք է բարձրացնել հոսքը ավելի բարձր հաճախականությամբ, որը կտանի համաշխարհային էլիտային։ Սա պատերազմ չէ, պետք չէ այն ոչնչացնել ֆիզիկապես, պետք չէ պայքարել նրա դեմ, պետք է դրանից բարձր լինել, պետք է կառուցել ձեր բարձր հաճախականությամբ աշխարհը։ Եթե մենք ճիշտ մտածենք, լավ կյանքի պլաններ կազմենք, ճիշտ մտապատկերներ կազմենք, ապա նա չի հասցնի,
նա չի կարողանա կառուցել իր ծրագիրը։ Իսկ նուրբ աշխարհից լավ կյանքի մասին մտապատկերները, մեր մտքերը նյութականացվում են ֆիզիկական առումով, այսինքն մեր կյանքում իրականություն կդառնան։